Մենք սովորեցրեցինք մարդկանց, կարելի է ասել, այն, որ ակնոցը միայն սև չի լինում։ Ակնոցը լինում է նաև գունավոր և պարտադիր չէ ունենալ մեկ ակնոց, այլ կարող ես ունենալ մի քանի ակնոց, մի քանի ձևերի և մի քանի գույների։ Մենք հիմնականում օգտագործում էինք սև ակնոցներ, այսինքն առնում էինք մի հատ սև ֆրեյմ էինք առնում, մտածելով, որ դա բոլոր ձևաչափերի համար է և կարող ենք ավելի ճիշտ դրսևորել մեզ այդ սևի մեջ, բայց այսօր մենք փոխել ենք այդ մոտեցումը։ Դրա արդյունքն է, որ այսօր քայլում ենք քաղաքում, տեսնում ենք, որ հազարավոր մարդիկ գունավոր ակնոցներ են կրում։ Դանզի առանձնահատկությունը հենց այդ գույների մեջ է, ձևերի մեջ է, հա, մոդելների մեջ է։ Եվ ակնոցը գիտեք ինչ է, այն աքսեսուարն է, որ փոխում է մարդու ամբողջ ոճը, փոխում է մարդու ամբողջ կերպարը, կրելիությունը։ Ինքը բավականին բարդ աքսեսուար է, բայց միևնույն ժամանակ բավականին պարզ աքսեսուար է, որովհետև անմիջապես ցույց է տալիս, թե այդ մարդը ինչ մուդի մեջ է, այսպես ասած։ 2017-ից մինչ այսօր Դանզ ընկերությունը հասցրել է տարածաշրջանում, ինչպես նշեցիք, լինել միակ որպես այդպիսին ակնոց արտադրող ընկերությունը, որտեղ որ ակնոցը ամբողջական պատրաստվում է զրոյից։ Մենք վաճառում ենք համանուն բրենդի պրոդուկտը, բայց առաջին հերթին փորձում ենք վաճառել հենց որակյալ պրոդուկտ, այլ ոչ թե պրոդուկտի անունը։